Երկրի սիրուշը սոցցանցիր էջում որդիների հետ լուսանկարեր ապարակել, որ ինքից կատարել է հետևյալ գրառումը և պարզաբանել, թե ինչու ցույց չի տալիս երեխաների դեմքը։ Ինչու չեք ցույց տալիս երեխաների դեմքը։ Երեխաները իրենք պետք է ընտրեն, ցանկանում են ճանաչված լինել, թե ոչ։ Ես նրանց փոխարեն չեմ ուզում որոշել, կմտածեն, կորոշեն։ Հիմա նրանք ազատ շրջում են ու խաղում են Երևանի փողոցներում, ընկերների հետ միջոցառումների են մասնակցում և սովորական հանգիստ մանկություն են ունենում, ինչպես իրենց բոլոր ընկերները։ Ճանաչելի լինելու դեպքում ամենտեղ ու անընդհատ զգալու են իրենց հանդեպ ավել ուշադրություն, ինչը կարող է իրենց կաշկանդել ու առանձնացնել հասարակությունից։ Չեմ կարծում, որ այս տարիքում նման ուշադրությունը ճիշտ էին ընկալելու։ Ինչ միջավայրում էլ, որ մտնեն, ուզում են, որ գնահատվեն իրենց իսկ մարդկային արժեքների շնորհիվ, ոչ թե հաշվի առնելով ընտանիքը կամ որևէ այլ հանգամանքներ։ Իրենց ուղին ու հարաբերությունները իրենք պետք է կերտեն, բայց նաև տեսնելով մարդկանց ձերն ու դրական էմոցիաները երեխաների շուրջ։ Փորձում եմ գոնե մեկ-մեկ կիսել այն, ինչը հնարավոր է, ու ուրախանում եմ, որ ձեզ կարողանում եմ այդքան լավ լիցքեր փոխանցել։ Հիշեցնենք, որ վերջերս երկչույն տեսանյութեր էր հրապարակել, հայտնելով, որ սպասում է երրորդ երեխային, այնուհետև հայտնեց երեխայի սեռը։ Լևոնն ու Սիրուշոն ունենալու են դուստր։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։